երկնային հայր Հիսուս Քրիստոսի անունով մենք խնդրում ենք քո օրհնությունը խնդրում ենք որ դու օծես խոսքը խնդրում ենք որ քո խոսքը կենթանանա քո Սուրբ Հոգու միջոցով ամեն մեկի մտքի ու սրտի մեջ խնդրում ենք որ այն քաշ ունենա ամեն մեկի կյանքի մեջ Խնդրում ենք, որ այն ներխուժի ու թափանցի մեր էության խորքերը։ Թող քո խոսքը թլպատի մեր սրտերը։ Թող քո խոսքը մի ծանր մուրճ դառնա ու փշրի ամեն չորություն և ամեն քար սիրտ։ Եվ թող քո խոսքը դառնա սերմ։ Եվ սկսի աճել Աստծո թագավորության համար մեր սրտերում։ Եվ թող մեր սրտերը բարարդ հող լինեն քո խոսքը ընդունելու համար, քո խոսքը պահելու համար։ Եվ պտուղ բերելու քո թագավորության համար։ Սիրելի Հիսուս, մենք ուզում ենք ճանաչել քեզ, մենք ուզում ենք մոտենալ քեզ, թող քո խոսքը ավելի մոտեցնի մեզ։ Թող այսօր քո խոսքը հանդիմանի։ Թող այսօր քո խոսքը բացանի ամեն թաքնված վերք։ Եվ թող բժշկի քո խոսքը մեր սրտերը։ Մենք ուզում ենք քո կենդանության շունչը վերցնել ու զգալ մեր կյանքի մեջ։ Halemenos eleflato pribisteria lucruedesia O Սուրբ Հոգի առաջնորդիր այսօր առաջնորդիր ու տար ճիշտ մտնոլորտի ու ճիշտ հոգու մեջ Մենք շնորհակալ ենք մենք երկրպագում ենք Թող քո անունը մեծարվի Հալելույա Ամեն։ Հալելույա։ Տարվա վերջը։ Եվ ամեն անգամ տարվա վերջում մենք ինչ-որ մի բան թողնում ենք ու ինչ-որ մի բան ուզում ենք վերցնել։ Ինչ-որ մեկի մոտ հիասթափություններ ա եղել, ինչ-որ մեկի մոտ հաջողություններ ա եղել։ Բայց մենք բոլորս իրար հետ սպասելիքներ ունենք հաջորդ տարվանից, հաջորդ տարվա մեջ։ Եվ այսօր այս տարվա վերջին ծառայությունն է լինելու։ Ես ուզում եմ, որ մենք ճիշտ հոգով, ճիշտ հասկացողությամբ փակենք այս տարին։ Գիտեք, եկեղեցին տունն է և սա Աստծո տունն է։ Եվ ինչպես մեր տներում ամեն բան պետք է իր տեղում լինի, այնպես էլ Աստծո տան մեջ պետք է ամեն բան իր տեղում լինի։ Ես մտածեցի ինչի մասին այսօր խոսենք իրար հետ ու իմ սրտին իրապես դրվեց խոսել հարաբերությունների մասին։ Այսօրվա իմ քարոզի վերնագիրը կլինի հարաբերություններ առանց միջնորդի։ Հարաբերություններ առանց միջնորդի։ Կարծեմ արդեն վերնագիրը ինչ-որ մի բանի մասին ասում է։ Մենք ուզում ենք ինչ-որ մի բան ավել անել հաջորդ տարի։ Եթե մեկը զբաղվում է բիզնեսով, նա այս վստահ է, որ նպատակ ունի հաջորդ տարի իր բիզնեսը ավելացնել։ Եթե մեկը ծառայում է տնային խմբակում, վստահ են, որ նա ուզում է, որ իր տնային խմբակը աճի։ Եվ ես էլ ուզում եմ, որպեսզի ավետարանը քարոզվի Հայաստանում, Երևանում ու եկեղեցին ավետարանի շնորհիվ աճի ու մեծանա։ Եվ ամեն մեկս ունենք մեր ծրագրերը։ Ինչ որ մեկը իր ընտանիքում ուզում է փոփոխություն լինի հաջորդ տարի։ Գիտեք, Նոր տարին կարծես թե նոր հավատք ա բերում, նոր տարին կարծես թե նոր հույս ա բերում ամեն մեկին։
Ճիշտ Աստուծո խոսքը ասում է, որ օրը օրից տարբերել պետք չի։ Բայց գիտեք ինչու՞ մի բան ներքուստ կա, որ մենք ուզում ենք թողնել ինչ որ ամեն մի անհաջողություն 5 տարվա մեջ ու նոր տարին սկսենք նոր ձևով։ Բայց ես կարծում եմ, որ ամենակարևոր հաջողության ամենակարևոր բանալին դա հարաբերություններն են։ Առաջին հերթին Աստծո հետ, երկրորդ հերթին մեր միջև մարդ մարդու հետ։ Եբրայցիների 8-րդ գլխի 8-րդ համարում եւ 9-րդ համարում գրված է այսպես. Որովհետեւ նրանց հանդիմանելով ասում է. Հանդիմանող Աստվածը եւ նրանց, ում որ Աստված ասում է, դրանք Իսրայելի ժողովուրդ են, այսինքն իր սեփական ժողովուրդը։ Եվ ասում Աստված նրանց. Ահա օրեր կգան, ասում է Տերը, որ ես նոր ուխտ կկատարեմ Իսրայելի տան եւ Հուդայի տան հետ։ Ոչ թե այն ուխտի պես, որ նրանց հայրերի հետ արի այն օրում, որ նրանց ձեռիցը բռնեցի Եգիպտացենի երկրից հանելու համար, որտեղ նրանք չմնացին իմ ուխտի մեջ, եւ ես էլ անփույթ եղա նրանց համար, ասում է Տերը։ Ինչ է ուխտը, ինչ է ասում Աստված էստեղ, ասում է, ես իրենց հանեցի Եգիպտոսի երկրից, ուխտ արեցի իրանց հետ, խոսում է ժողովրդի հետ եւ ասում է, ես ուզում եմ ձեր հետ ուխտ կապեմ, բայց ոչ թե այնպես, ինչպես հայրերի հետ, որովհետեւ ձեր հայրերը չգնահատեցին այն, ինչ որ ես արեցի, եւ նրանք թողեցին իմ ուխտը, եւ ես էլ նրանց հանդեպ անտարբեր եղա։ Եթե մենք ուշադիր լինենք, մենք կհասկանանք, որ խոսքը գնում է հարաբերությունների մասին։ Ուխտը դա հարաբերությունը։ Աստված իր հարաբերությունը, իր վերաբերմունքը չի փոխում, եթե մարդը չփոխի իր վերաբերմունքը։ Ուխտը դա հարաբերությունը Աստծո ու երկրորդ կողմի միջև։ Եվ եթե երկրորդ կողմը չի պահում իր պայմանի, ուխտի այդ պարտավորվածությունը, Աստված արհամարում է մարդուն։ Ես գիտեմ, որ սա վերաբերվում է 5 ժամանակներին, ու Աստված ասում է, ես նոր ուխտ եմ անելու, նոր պայման եմ կապելու, նոր հարաբերություններ եմ սկսելու արդեն ձեր հետ, ոչ թե ինչպես հայրերի հետ, որոնք չմնացին իմ ուխտի մեջ։ Ես հասկանում եմ, որ խոսքը գնում է 5 ուխտի ու նոր ուխտի մասին, որտեղ նոր կտակարանում, նոր ուխտի ժամանակներում, այսինքն նոր ուխտով Աստված պայմանագիրը կնքում մարդու հետ Իսուս Քրիստոսի թափած արյան շնորհիվ։ Բայց ես չեմ ուզում խոսել սրա մասին, ես ուզում եմ խոսել նրա մասին, որ ամեն դեպքում, թե լինի 5 կտակարանում, թե լինի նոր կտակարանում, խոսքը գնում է Աստծո եւ մարդու մեջ եղած հարաբերության մասին։ Եվ Աստված ուզում է մարդու հետ մտերիմ լինել, եւ Աստված ուզում է մարդու հետ խոսել, եւ Աստված ուզում է մարդու ձեռքից բռնել, որովհետեւ ասում է, ես բռնեցի ձեր հայրերի ձեռքից, սա հարաբերությունը, սա սերը, բռնեցի ձեռքից ու դուրս հանեցի Եգիպտոսից, այսինքն գերության տնից, բայց նրանք չմնացին այդ ուխտի մեջ, նրանք նույն ձևի չհատուցեցին ինձ իմ սիրո ու իմ վերաբերմունքի համար, ու ես էլ իրենց արհամարեցի, ես էլ իրենց թողեցի։ Բայց 10-րդ խոսքում ասում է, որովհետև սա է այն ուխտը, որ ես կդնեմ Իսրայելի տան հետ այս օրերից հետո, ասում է Տերը, ես կտամ իմ օրենքները նրանց մտքի մեջ, եւ նրանց սրտերի վրա կգրեմ նրանք, եւ նրանց կլինեմ Աստված, եւ նրանք կլինեն ինձ համար ժողովուրդ։ Եթե մենք իրականում նայենք մեր սրտերին, մենք կհասկանանք, որ մենք գոհ չենք
այն հարաբերությունից, ինչ որ մենք այսօր ունենք Աստծո նկատմամբ։ Եվ Աստված էլ նոր բան է ուզում անի։ Գիտեք, ոչ թե դա ընդամենը մի անգամ արել, այլ Աստված շարունակական նոր բան է անում։ Եվ այդ նոր բան անելու ժամանակ ինչ որ հին բան քանդում է, հին հարաբերություն քանդում է, ու ասում է, ես ուզում եմ նոր հարաբերություն ստեղծեմ քեզ հետ։ Գիտեք, չկա ավելի կարևոր բան մարդու կյանքում, քան հարաբերություն Աստծո հետ։ Դու կարող ես ինչ որ մեկի հետ վատ հարաբերության մեջ լինել, բայց ես վստահ եմ, եթե դու Աստծո հետ ճիշտ հարաբերությունների մեջ լինես, դու ճիշտ հարաբերությունների մեջ կլինես նաև մարդկանց հետ։ Եթե դու ճիշտ հարաբերությունների մեջ լինես Աստծո հետ, դու ճիշտ հարաբերությունների մեջ կլինես քո թշնամիների հետ։ Դրա համար Աստծո խոսքում գրված է, որ Աստված ասեց, ես մի նոր ուխտ եմ կապելու, և այս նոր ուխտը նման չի լինելու հին ուխտին։ Այն ժամանակ օրենքը իմ պատվիրանները նրանցից դուրս էին, բայց հիմա նոր ժամանակ է գալիս, և ես նոր ուխտ եմ կնքելու, ես եմ անելու դա, Տեր ասում է, ես ինքս եմ լինելու այդ նոր ուխտի սկիզբը դնողը։ Եվ որն է լինելու այդ նոր ուխտը, ես նոր ուխտ եմ կնքում, իմ օրենքները ու իմ պատվիրանները դնելու եմ իմ ժողովրդի մտքի ու սրտի մեջ։ Գիտեք, մի բան է, որ օրենքը դուրսն է, մի բան է, որ գիրքը դուրսն է, մի բան է, որ խոսքը քո սրտի մեջ է։ Եվ նրանք, ում մեջ որ բնակվում է Աստծո խոսքը, նրանք ուրիշ հարաբերություններ ունեն Աստծո հետ։ Եվ նրանք, ովքեր ասում են, ես պահել եմ պատվիրանները, բայց այդ պատվիրանները դուրս է իրենցից, նրանք ուրիշ հարաբերություններ ունեն Աստծո հետ։ Եվ Աստված ասում է, ես ուզում եմ շտկեմ։ Եվ Աստված այսօր նույն ուզում է շտկի քո հետ իր հարաբերությունները, և ուզում է, որպեսզի իր խոսքը քո մտքի ու քո սրտի մեջ լինի։ Սա ամենամեծ բանն է, ինչ որ Աստված կարող է անել քեզ։ Դրանից առավել բան Աստված չի անի քեզ համար, որովհետև դրանից առավել բան էլ չկա։ Ամենակարևոր բանը իմ ու քո համար դա նա է, որ Աստված իր խոսքը դնի իմ ու քո սրտի մեջ։ Եթե իմ ու քո սրտի մեջ իր խոսքը բնակվի, մենք երբեք չենք շփոթվի, մենք երբեք չենք հեռանա Աստծուց, մենք երբեք չենք սխալվի, մենք երբեք փորձանքների մեջ չենք ընկնի։ Եվ Աստված ասում է, ես ուզում եմ նոր բան անեմ քեզ։ Ես Աստված ուզում եմ, որ մյուս տարվա մեջ իր օրենք ու իր պատվիրանները քո սրտի մեջ գրվի։ Աստված ուզում է բնակվել մարդու մեջ։ Դուք ասես, միթե Աստված իմ մեջ չի բնակվում, Աստված քո մեջ բնակվում է Սուրբ Հոգով, բայց նա ուզում է, որ քո սրտի վրա իր օրենքը գրվի։ Իսկ օրենքը, որը որ դուրսն էր, Մովսեսը կոտրեց ու փշրեց, բայց հիմա ոչ ոք չի կարող քո սրտի միջից կոտրել Աստծո օրենքը ու խոսքը։ Աստված ասում է, ես նոր հարաբերություն եմ ուզում ստեղծեմ քո հետ։ Ես վստահ եմ, որ դու ունես այդ հարաբերության կարիքը։ Ես վստահ եմ, որ մեզանից ամեն մեկը նոր հարաբերության կարիք ունի։ Ինչքան էլ դու մտերիմ ես Աստծո հետ, բայց դու նոր հարաբերության կարիք ունես, ավելի խորը, ավելի ինտիմ։ Ես ուզում եմ այդպիսի հարաբերություններ։ Ես ուզում եմ, որպեսզի իմ հարաբերությունները Աստծո հետ խորանան։ Գիտեք, Աստված կենդանի Աստված է, նա, գիտեք ինչ հնշեքում, Աստված կենդանի Աստված է, նա ունի սիրտ, նա ունի զգացմունքներ, նա ունի աչքեր, նա լսում է ամեն բան։ Եվ Աստված ուզում է քո հետ նոր հարաբերություններ ստեղծել։ Եվ գիտեք, ինքն է նախաձեռնողը, ամենազորավոր բանը նա է, որ Աստված ինքն է նախաձեռնում այդ հարաբերությունները, և ինքն է դնում այդ հարաբերությունների սկիզբը։ Եվ Աստված ասում է, նոր ժամանակներում նոր ուխտ եմ դնելու։ Եվ այդ նոր ուխտի արդյունքում ես չեմ ուզում իրենց հայրերի նման լինեն։ 11-րդ խոսքում գրված է, որ նրանցից ոչ ոք այլևս չի սովորեցնի իր ընկերին, և ոչ էլ ամեն մեկը իր եղբորը չի ասի, ճանաչիր տիրոջը, որտև ամենն էլ կճանաչեն ինձ, նրանց փոքրերից մինչև մեծը։ Լսում եք, փոքրեր, որոնք որ դուք այստեղ էիք, Աստված ուզում է ձեզ հետ հարաբերություն ունենա,
Աստված ուզում է, որ դուք ճանաչեք նրան, փոքրից մինչև մեծ. Աստված մեզ չեմ ուզում, որ ինչ-որ մեկը միշտ սովորացնի մյուսին, ասի, արի ես կեզ սովորեցնեմ, ոնց ճանաչես տիրոջը. Ես չեմ ուզում, որ ընկերը իր ընկերոջին ճանաչացնի ինձ. Շատ լավ է, որ եկեղեցում կան ավակներ, շատ լավ է, որ եկեղեցում կա հովիվ, որը որ ճանաչեցնում է տիրոջը, բայց Աստված ասում է, դա ինձ չի բավարարում, ես ուզում եմ անձամբ դու ինձ ճանաչես, ես ուզում եմ անձամբ դու իմ ներկայությունը վայելես, ես ուզում եմ անձամբ, որ դու իմ խոսքը լսես, ես ուզում եմ անձամբ քո օրհնությունը լինել, եւ գրվածա, որ ես նրանց Աստված կլինեմ, եւ նրանք կլինեն ինձ համար ժողովուրդ. Գիտեք, սա ընդհանուր մասսայական ինչ-որ մի իրականություն չի, որ նա մեր Աստվածն է, մենք էլ նրա ժողովուրդ ենք. Սա անհատական հարաբերության արդյունք է, անհատական իմ, անհատական քո, եւ դրա շնորհիվ նա մեր Աստվածն է, եւ մենք էլ նրա ժողովուրդն ենք. Գիտեք, ամեն մի հովիվ ճանաչում է իր գարանը, եւ գարը լսում է իր հովվի ձայնը եւ ճանաչում է հովվին. Գիտեք, դա իրականություն է, եւ ոչ թե Հիսուս ասեց, այլ դա իրականություն է, իրապես Հիսուս օրինակ վերցրեց. Ես մի քանի օր առաջ, չգիտեմ, ամեն կարծես մի քանի արիքներով մենք ենք մեր սարերը ֆիլմեր, ես շատ եմ սիրում նայել այդ ֆիլմը Հրանտ Մաթեոսյանի, դա շատ խորը բաներ կա այնտեղ, բայց ուզում եմ կանգ առնել նրա վրա, պատկերացնու եք, այդքան հոտի միջից, այդքան գառների միջից հանկարծ օտար գառյանը ճանաչումը, հետաքրքիր է, իմ համար բոլոր գառները այդ կենդանիները նույնն են, բոլոր չինացիները նույնն են իմ համար, բոլոր ճապոնացիները նույնն են. Մենք նայում ենք սպիտակամորտին, միանգամից տարբերությունը զգում ենք, չէ՞, չինացիները լսում են, որտե՞ղ սպիտակամորտները լրիվ նույնն են, բայց իրանք տարբերում են իրեն. Հովիվը տարբերում է իր գառին, ու Աստված չունի հոտ, որ չի ճանաչում որևիցե մեկին, այլ ընդհանուր սա իմ հոտն է, բայց հատիկ-հատիկ չեմ կարող ասել, ով է. Աստված անհատական ճանաչում է ամեն մեկին, եւ ուզում է, որպեսզի նոր ժամանակներ գա իմ ու քո համար, որ ես ու դու էլ անհատական ճանաչենք Աստծուն. Կգա ժամանակ, ասում է Տերը, այդ նոր ուխտի արդյունքում, երբ որ ես իմ խոսքը գրեմ նրանց սրտերի մեջ եւ իմ օրենքները նրանց մտքի մեջ դնեմ, դրա արդյունքում ոչ մեկ ոչ մեկին չի ասի, բարձրացրու քո ձեռքերը, երկրպագիր տիրոջը. Ոչ մեկ ոչ մեկին չի ասի, պետք է աղոթել ու կարդալ. Ոչ մեկ ոչ մեկին չի ասի, մեղք մի գործի եղբայր ու քույր. Չի ասի, որովհետև մեծից մինչև փոքր անձամբ ինձ կճանաչեն. Սա է Աստծո երազանքը, սա է իմ աղոթքը, սա է եկեղեցու հաջողությունը, որ ամեն մեկը անհատական ճանաչեն տիրոջը. Ես նոր ուխտ եմ անելու, նոր բան եմ անելու. Պատկերացնում եք, սա պատմական իրադարձություն է, սա տիեզերական իրադարձություն է, երբ որ մարդը անձամբ ճանաչում է Աստծուն. Ես վստահ եմ, որ շատերս ենք ասում, որ ես ճանաչում եմ Աստծուն, շատ լավն է, բայց իմացի, կան ավելի խորը հարաբերություններ Աստծո հետ, եւ հաջորդ տարի ես ու դու պետք է ավելի խորը հարաբերություններ ունենանք Աստծո հետ. Մենք անձամբ ճանաչենք Աստծուն. Գիտեք, Հիսուսը ինչ ասեց? Հիսուսն ասաց, եթե ամբողջ աշխարհը դու շահես ու վաստակես, եթե ավետարանչություն անես ամբողջ ազգերին, բժշկության ծառայություններ անես, խնամակալություն անես, եկեղեցիդ հազարավոր մարդիկ լինեն, բայց քո կյանքը կորցնես, քո անձը կորցնես, ի՞նչ օգուտ։ Գիտեք ինչ է նշանակում կյանքը, կյանքը հարաբերություն է, եւ որ մարդը մահանում, անա ոչ մեկի հետ հարաբերություն չունի, նա չի խոսում, նա չի լսում, եւ երբ որ ինքը էլ հարաբերություն չունի, դառնում է առարկա։ Աստված չի ուզում, որ մարդը դառնա առարկա, Աստված ուզում է, որպեսզի մարդը ունենա հարաբերություն իր հետ, Աստված է ուզում, գիտեք ինչ, Աստված ավելի է ուզում, քան թե ես ու դու ուզում ենք չհասկանալով, Աստված ուզում է հարաբերություն ունենալ քեզ հետ, եւ դա դժվար բան չի,
թույլ տուր, որ քո սրտի վրա գրվի Աստծո խոսքը։ Թույլ տուր, որ քո մտքի մեջ Սուրբ Հոգին Աստծո խոսքը ամեն անգամ քեզ հիշեցնի, ու դու կզգաս, որ դու նոր հարաբերություններ ես ունենում Աստծո հետ։ Ես ուզում եմ հիշեցնել, ես այսօր երկար չեմ լինելու, ես ուզում եմ հիշեցնել մի դրվակ հարաբերությունների մասին։ Իմ ու քո հարաբերությունները միգուցե քանդված են մարդկանց հետ, միգուցե քո հարաբերությունը քանդված Աստծո հետ, միգուցե դու այս աշխարհի վասկի մեջ ես ու կորցրել ես Աստծո ներկայությունը ու այդ հարաբերությունը։ Բայց ես ուզում եմ քեզ հիշեցնել մի դրվակ։ Հովհաննես ավետարանի 21-րդ գլխում մի շատ գեղեցիկ ու պատկերավոր իրադարձությունը տեղի ունենում։ 21-րդ գլխի 13-14-րդ խոսքը, սա ամենավերջի գլուխն է Հովհաննես ավետարանի, սա վերջի իրադարձությունն է, եւ վերջի իրադարձությունը շատ կարեւոր է, որ Հովհաննես ավետարանի չվերջացրել է սրանով իր ամբողջ պատմությունը, ու շեշտը դրել է մի շատ հետաքրքիր բանի վրա։ Գիտեք, ավետարանիշները գրում են, որ նա համբարձվեց երկինք, վերջում ասաց, ես կգամ, ավելի շատ շեշտում են Հիսուսի համբարձումը, բայց քանի որ Հովհաննեսը սիրո մարդ էր, նրա սիրտը Հիսուսի հետ էր, նրա մեջ տպավորվեց մի այլ դրվակ, նրան ցնցեց մի այլ իրականություն, որով ավարտում է իր ամբողջ պատմությունը Հիսուսի մասին։ Եվ 13-րդ խոսքում գրված է, որ Հիսուսը եկավ և հացը առավ և նրանց տվեց, և նույնպես էլ ձուկը։ Սա երրորդ անգամ էր, որ Հիսուսը իր աշակերտներին երևեցավ մեռելներից հարություն առնելուց հետո։ Ինչ էր տեղի ունենում։ Աշակերտները գնացել էին ձուկ բռնելու։ Շատերը մտածում էին, արդյոք նա Հիսուսն էր, արդյոք նա Մեսիան էր, արդյոք նա Փրկիչն էր, կասկածում էին նրա ով լինելու վրա։ Ինչ էր տեղ ունեցել մի քանի օր առաջ։ Իրենց տիրոջը խաչել էին։ Այգում, որտեղ հավաքված էին, այդ խաչելությունից առաջ հանկարծ զինվորները ներս մտան, բոլոր աշակերտները փախան։ Նրանք թողեցին Հիսուսին մենակ։ Հետագայում Պետրոսը ուրացավ Հիսուսին։ Պետրոսի աշակերտների ու Հիսուսի մեջ քանդվեց այդ հարաբերությունը։ Գիտեք, հարաբերությունները քանդվում է, երբ որ մի կողմը ուրանում է մյուս կողմին։ Երբ որ մի կողմը դավաճանում է մյուս կողմին, քանդվում են հարաբերությունները։ Ու երբ որ նրանք ձուկ էին որսում, կարծես թե արդեն կյանքը կորցրել էր իմաստը, նրանք վերադարձել էին նորից իրենց հին գործին, հանկարծ տեսնում են ինչ-որ մեկին, որ սկի չեն էլ ճանաչում, ասում են, «Ես ով կլինի, ով է նա, որ դիմավորում է մեզ»։ Նրանք հանկարծ տեսան ինչ-որ կրակ ավարված, և այդ կրակի մոտ նստած էր ինքը Հիսուսը, և ձուկ էր խորովում։ Ձուկը խորովում էր իր աշակերտների համար, նրանց համար, ովքեր թողել էին իրեն, նրանց համար, ովքեր ուրացել էին։ Նա սեղան էր շինում, սեղան էր շինում իր սիրողների համար, որտև ինքն էր սիրում, որտև ինքը բարի հովիվն էր, որտև ինքը Տերն էր։ Լսում ես, եթե դու այսօր կորցրել ես քո հարաբերությունը Աստծո հետ, եթե ինչ-ինչ պատճառներով այդ ուխտը դրժել ես, եթե մեղքի մեջ ես եղել, եթե սառել են քո հարաբերությունները Աստծո հետ, եթե քո համար արդեն անտարբեր է ամեն բան, դու արդեն անցել ես քո հին գործին, քո հին խոսքերին, քո հին մտածելակերպին, լսեք, Հիսուս ուզում է վերականգնի այդ հարաբերությունները, անկախ քո վիճակից, և նախաձեռնության կողմը նա վերցնում է իր վրա։ Գիտեք, երբ որ հարաբերությունները քանդվում են մարդկանց մեջ,
Այն կողմը, որը որ ուզում է վերականգնի, հրավիրում է մյուս կողմին սեղանի շուրջը։ Սմարի գնանք միտեղ մի կտոր հաց ուտենք եւ խոսենք այդ թեմայի շուրջը։ Հիսուսը սեղան պատրաստեց, որտեղ այդ սեղանի շուրջ պետք է վերականգնել քանդած հարաբերությունները։ Եթե Հիսուսը լավ սեղան շինողը, Հիսուսը լավ էլ ձուկ էր խորովել, շատ ամեն բան տեղը տեղին։ Եվ երբ որ գրվածը նստած էին, ընդրում էին, ու հանկարծ Հիսուսը դարձավ Պետրոսին ու ասեց, «Պետրոս, դու ինձ սիրում ես»։ Գիտեք, նա չասեց, «Պետրոս, ես խոսելու բան ունեմ քեզ հետ»։ Նա չտարավ Պետրոսին առանձին ու ասեց, «Պետրոս, արի մի հատ խոսենք այդ թեմայի շուրջը, քո արածը սիրուն չէր, դու չպիտի ինձ ուրանայիր, չէ որ ես սա եմ արել քո համար, չէ որ դու այդ հրաշքները տեսար, չէ որ ես քո կյանքում սա արեցի, չէ որ քո զոհքանչին բժշկեցի, Պետրոս, ես այնքան բան եմ արել քո համար, դու սիրուն չարեցիր, Պետրոս»։ Գիտեք, շատ անգամ մենք այդպես ենք սկսում խոսակցությունը, կարծես թե ուզում ենք հաշտվել մարդկանց հետ, բայց նորից հին խոսակցությունն ենք պատտում, աշխատելով արդարացնել մեզ։ Բայց Հիսուսը այս անգամ էլ ցնցեց բոլորին։ Նա ոչ մի խոսակցություն չտարավ, նա չհիշեց այդ անցյալը, որտեղ նա մեծ սիրտ ունի։ Եվ ասես, «Պետրոս, սիրում ես ինձ»։ Պետրոս ասես, «Դու գիտես, որ ես սիրում եմ քեզ»։ Հետո ասես, «Պետրոս, այստեղ հենց ընտրիքի ժամանակ»։ Ասես, «Պետրոս, դու բոլորից շատ սիրում ես ինձ»։ Գիտեք, իմ համար այնքան տարօրինակ է դες, պատկերացնում եմ, որ նստած են իմ աշակերտները ու հանկարծ մեկին բարձր ասում եմ, «Պետրոս, դու բոլորից շատ ես ինձ սիրում»։ Ես չեմ կարծում, որ Հիսուսը փսփսաց նրա ականջին։ Պետրոսն էլ ասեց, «Դե դու գիտես, որ ես բոլորից շատ եմ քեզ սիրում»։ Բոլորի դեմ ասեց։ Գիտեք, Պետրոսին արարքը նսեմացրել էր իրեն բոլորի առաջ։ Ու բոլորի առաջ Հիսուսը բարձրացրեց Պետրոսին։ Պետրոս ասեց, «Մի նեղվի»։ Արտաքինից երևում է, որ դու ամենավատն ես։ Նրանք փախան, իսկ դու բռնեցիր ուրացար, մի աղախինի առաջ, վախեցար դու։ Պետրոս, բայց ես այդպես չեմ նայում։ Պետրոս, ես գիտեմ, որ դու բոլորից շատ ես ինձ սիրում։ Պետրոս, իմ համար ամենակարևորը քո սերն է։ Քո այն մեջի եղած այդ պլպլացող պատրույքը, որը դեռ չի մարել։ Եվ Պետրոս, դու ջախջախված եղեգ ես, բայց դու մի առավելություն ունես։ Ես գիտեմ, որ դու ինձ սիրում ես։ Ինչ իրավիճակի մեջ ուզում ես եղի, ինչ ուզում ա քո հետ տեղի ունեցել այս տարի, սարել ես, պրոբլեմն ա քեզ գրկել, վերցրել քեզ ամբողջությամբ, դու սարել ես տիրոջից, բայց իմացի, նա այսօր սեղան ա շինելու քո առաջ, որտև ինքը նոր ուխտ ա կապելու քեզ հետ, նոր բան ա ուզում անի քո հետ։ Մենք այսօր նորոգելու ենք մեր ուխտը տիրոջ հետ, մենք այսօր խոնարհվելու ենք նրա առջև, Աստված թույլ ա տալիս, որ դու փշրվես իր առջև։ Եվ քեզ այսօր հարցնում եմ, մի բան եմ ուզում քեզ ասեմ, դու սիրում ես ինձ։ Գիտեք, չկա ավելի կարևոր բան հոր համար, քան թե երեխայի սերը։ Ինչ ուզում անի երեխան, բայց եթե մի անգամ գասի, «Պապա, ես սիրում եմ քեզ»։ Ես իրապես, դու գիտես, որ ես քեզ սիրում եմ։ Գիտեք, սա պատասխանատու խոսքեր են։ Դու գիտես, որ ես քեզ սիրում եմ բոլորից շատ։ Ես ինձ դնում եմ Պետրոսի տեղը։ Իմ կյանքում էլ եղել են բաներ և լինում են, ինչ որ վերելքներ, անկումներ, սառնություն ես զգում մի պահ կյանքիդ մեջ, հետո նորից մոտենում ես տիրոջը, աղոթում ես, սկսում ես խոսքի մեջ մնալ, տեսնում ես Տերը նորից քեզ բարձրացնումը։ Ինչ ա տեղի ունենում։ Լսեք, Աստված իր ուխտը երբեք չի դրժում։ Հիսուսը չթողեց աշակերտներին, նա տեսնում էր ապագա առաքյալների, այդ վախկոտ մարդկանց մեջ տեսնում էր ապագա հովիվներին, առաքյալներին ու ծառայողներին։ Բայց մի կարևոր բան կա, իրապես սիրում ես Հիսուսին։ Գիտեք, ես այսօր մտածում էի, իրապես ես սիրում եմ Հիսուսին։
Ես իրապես սիրում եմ ավելին, քան թե մեկը կամ մյուսը։ Ես չեմ ասի այո։ Ես կասեմ, Տեր, ես ուզում եմ քեզ ավելի շատ սիրեմ։ Ես ուզում եմ քեզ ավելի շատ սիրեմ։ Եվ Տեր ասում է, ես քո հետ նոր բան եմ անելու։ Ես նոր հարաբերություններ եմ ուզում ստեղծել քեզ հետ, ավելի խորը։ Եթե մենք այսօր ուրախանում ենք, որ Սուրբ Հոգին մեզ հետ խոսում է, նա ավելի բան խորը բաներ է ուզում խոսի քեզ հետ։ Եթե Աստված քեզ օրհնել է հիշում մի բանի մեջ, նա ավելի մեծ օրհնություն է ուզում քեզ տա։ Նա այսօր ուզում է իր հարաբերությունները շտկել քեզ հետ, ոչ թե նրա համար, որ ուղղակի մի հատ գալը չկա ռուսերեն ասած, դնի, որ ես ոչ մեկի հետ կրված չեմ, այլ որ օրհնի քեզ։ Գիտեք, շատ անգամ մենք հարաբերությունները մարդկանց հետ շտկում ենք միայն նրա համար, որ գանք եկեղեցու, ասենք մենք ոչ մեկի հետ կրված չենք։ Որ երբ որ հարցնեն, դուք թշնամի ունեք, մենք ասենք ոչ։ Շատ անգամ մենք ինքներս մարդկանց հետ, այսպես ասած, բարիշում ենք, ում հետ որ կրված ենք, մենակ մի պատճառով, որ ընդամենը թշնամի չլինենք ոչ մեկի հետ, բայց ավելի բարձր ու մեծ հարաբերություններ կան։ Ոչ թե մենք պետք է թշնամի չունենանք, այլ մենք պետք է բոլորի հետ լավ լինենք։ Ստեղծիր նոր հարաբերություններ մարդկանց հետ, անկախ իրավիճակից, անկախ իրենց արած գործերից։ Գիտես ինչի համար անես դա։ Նրա համար, որ Սուրբ Հոգին քո մեջ է բնակվում։ Նրա համար, որ դու էլ ես ներվել։ Նրա համար, որ Աստված քո հետ նոր ուղի տա կապել։ Հենց դրա համար դու էլ նույն արա ուրիշներին։ Երեք հարաբերություն, որը որ կարևոր է մարդու կյանքի համար։ Առաջինը դա Աստծո հետ եղած հարաբերությունն է, որ Աստված ասում է, ես ինքս հետաքրքրված եմ ավելի, քան թե դուք։ Երկրորդ հարաբերությունը դա եկեղեցու հետ է, ծառայության համար։ Պետրոս, սիրում ես ինձ, դու գիտես, որ ես քեզ սիրում եմ, դե որ ինձ սիրում ես, իմ գառների սարածացրու։ Հարաբերությունների արդյունքում ծնվում է ծառայության քաղց։ Դու հասկանում ես, որ ում որ սիրում ես, դու ուզում ես նրան ծառայես։ Գիտեք, ում որ սիրում եք, երևում է նրանից, որ դուք նրան ծառայում եք։ Եթե կինը անկողնում պարկած է ու ամուսին իրան սուրճ է բերում, ինքը լող չի, ինքը դոդիկ չի, ինքը ուղղակի սիրում է իր կնոջը։ Աստծո ու մարդու հարաբերության վերականգնման շնորհիվ ծնվում է ծառայության քաղցը, ու ես ուզում եմ իրեն ծառայել։ Եվ Պետրոսը այդ հարցի պատասխանը, Պետրոս, սիրում ես ինձ, այդ հարցի պատասխանը իր ամբողջ կյանքի ընթացքում աշխատեց ապացուցել։ Ես վստահ եմ, որ Պետրոսը իր ամբողջ կյանքի ընթացքում այդ հարցը իր ուղեղի մեջ էր։ Պետրոս, սիրում ես ինձ։ Ամեն անգամ, երբ որ դու կանգնում ես դժվար կացության մեջ, կամ ինչ-որ մի բան պետքա ընտրես, անել թե չանել Աստծո համար, հիշիր այս խոսքը, Պետրոս, սիրում ես ինձ։ Եվ գիտեք, կուլմինացիան կայանում է նրանում, որ Պետրոսի կյանքի վերջում, որպեսի Պետրոսը իրապես ապացուցի Հիսուսին, որ ինքը շատ է սիրում Հիսուսին, եւ որ Պետրոսի խաչն էին բարձրացնում Հիսուսի համար, նա ասեց, ես արժանի չեմ, որ դուք ինձ խաչեք իմ տիրոջ նման, ես արժանի չեմ նրա նման խաչվելու, ինձ գլխի վայր խաչեք։ Եվ Պետրոսին պատմությունը ասում է, որ գլխի վայր են խաչել, ու Պետրոսը ապացուցեց իր սերը Աստծուն, որտեղ Հիսուսը շտկեց այդ հարաբերությունները։ Գիտեք, Աստված չի ուզում հարաբերություններ ունենալ իմ ու քո հետ միջնորդի միջոցով։ Աստված ուզում է անձամբ ինքը լինի քո հետ այդ հարաբերության կենտրոնում։ Գիտեք, կրոնը ասում է, առանց քահանայի դու մի կարդա, մի մեկնաբանի, դու գործ չունես։ Դա արվում էր նաև ինկվիզիցիայի տարիներին, երբ որ մարդկանց մեկնաբանության համար կամ ոչ լատիներեն կարդալու համար ուղղակի այրում էին կենդանի, դանում էին Քրիստոս
Քրիստոսի հետևորդները, դանում էին հավատացյալները, դրանք մուսուլմանները չէին անում, դանում էին քրիստոնյաները, ինչի, որտեղ նրանք հարաբերություն չունեին Հիսուսի հետ։ Գիտեք, քրիստոնյան, որ հարաբերություն չունի Քրիստոսի հետ, նա վտանգավոր մարդ է, նա վտանգավոր մարդ է։ Եթե քո հարաբերությունները կոտրված են Հիսուսի հետ, եթե դու այսօր աղոթում ես ու դեռ չորությունը քո մեջ կա, աղոթում ես րոպեներ, աղոթում ես միգուցե ժամեր, ու զգում ես, որ կանգնել է այդ հարաբերությունը, չկա այդ հարաբերությունը, նա ինչից է դա տեղի ունեցել, շտկի դա, հենց այսօր, այստեղ, հիշի, ինչից եղավ դա, որտև ամենաթանկ բանը, ամենակարևոր բանը Աստծո հետ եղած հարաբերություններն են։ Մենք պետք է վերականգնենք հարաբերությունները և հաջորդ տարի նոր ուխտով, նոր հարաբերություններով մտնենք 13 թվականը մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Գիտեք, ամեն բան կյանքում իր տեղն է, ամեն ուրախություն իր տեղն է, բայց եթե Աստծո հետ չկա հարաբերություն, չկա կյանք։ Մենք քրիստոնյաներս, մենք հավատացյալներս սնվում ենք Աստծո հոգու ներկայությամբ։ Մեր կյանքը դա է, դա է մեզ սնում, դա է մեր միտքը զարգացնում, դա է մեզ սիրել տալիս, դա է մեզ ներել տալիս, դա է մեզ հաջողություն տալիս աշխատանքի վայրում։ Եթե դու շտկես քո հարաբերությունները Աստծո հետ, դու կշտկես քո հարաբերությունները մարդկանց հետ։ Գիտեք, որ վիճում ես մարդու հետ, քո ներսում ինչ-որ մի բան է բարձրանում իր դեմ, մի թշնամանք, մի ինչ-որ զգացողություն, ու դու ասում ես, որ ինչ-որ մտքիդ մեջ գալիս է, էլ ես իրան սա չեմ անի, նա ինքը արժանի չի, ես այսքան բան իրա համար արեցի, ինքը չգնահատեց, գիտեք, սա մարդկային մտքեր են, նորմալ բան է դա, նորմալ է մարդու համար, բայց հանկարծ դու սկսում ես շփվել Աստծո խոսքի հետ կամ սկսում ես աղոթել, մտնել Տիրոջ ներկայության մեջ, ու մի քանի ժամանակ հետո նույն մարդը, նույն վայրում մոտենում է քեզ, ու դու նայում ես իրան, մտքերը փախել են, մի նոր սեր է եկել իրա հանդեպ, ես քեզ կասեմ ավելին, քո մեջ գութ է եկել իրա նկատմամբ, ու դու ասում ես, ոնց օգնեմ ես քեզ, որ դու այդ բան էլ չանես։ Գիտեք, սա հրաշք է, աշխարհի մարդը տենց բան չունի, նա չի էլ կարա պատկերացնի, որ ընդամենը մի րոպեվա ընթացքում Աստծո հետ եղած հարաբերության արդյունքում կծնվեն նոր զգացողություններ, նոր միտք, նոր էություն, նոր խոսելաձև, նոր զգացողություններ Աստծո հետ հարաբերության շնորհիվ։ Թող լինի այսօր այդ օրը, ոչ թե կգան օրեր, այդ մարգարեություն այսօր կատարվել է Հիսուս Քրիստոսով, բայց ոչ թե դա մի անգամ 2000 տարի առաջ եղավ ու դրա մասին է խոսք, այսինքն էլ այսօր պայման չկա, էլ ուխտ չկա Աստծո հետ, գիտեք, կա այսօր ուխտ Աստծո հետ, երբ որ դու ասում ես, Տեր, ես ուզում եմ իմ հարաբերությունները շտկել քեզ հետ, ես ուզում եմ մի հատ խորը մտածել, ինչ է եղել իմ կյանքի այն պրոբլեմը, այն պատճառը կամ առիթը, որը որ կտրեց ինձ քո ներկայությունից, եւ Աստված անպայման կվերականգնի, կվերականգնի այդ հարաբերությունը, ինքը սեղան կշինի, ոչ թե միայն քո առաջ, այլ քո թշնամիների առաջ։ Գիտեք, Սատանան ինչքան է հետաքրված, որ դու հարաբերություն չունենաս Աստծո հետ, բայց Աստու խոսքում գրված է, որ Տերն է իմ հովիվը, եւ նա սեղան է շինում իմ թշնամիների առաջ։ Սատանան ինչքան էր ուրախացել, որ Պետրոսը ուրացել էր, ինչքան էր ուրախացել, որ աշակերտներին ծրել էր, բայց նա չգիտեր, որ Հիսուսը ինքը սեղան է շինելու։ Գիտեք, Սատանը լինելով այդ հպարտ գոռոզամիտ անձնավորությունը չի պատկերացնում, որ Տերը կարող է ծառայի համար սեղան շինել ու ծառայել, որտև ինքը տենց բան չեր անի, բայց Հիսուսը անում է մինչև այսօր,
Հիսուսը սքանչելի Տերը, Հիսուսը սքանչելի անձնավորությունը, նրա էությունը անհասկանալի է իմ ու քո համար։ Ոնց կարող է նրա մեխողներին ասել, հայր, խնդրում եմ, ների իրանց, դրանք խոսքեր չէին ուղակի լսեցնելու համար այդ լսարանին։ Դա սրտից բխած իրականություն էր, հայրների, որտեղ իրանք չեն հասկանում ինչ են անում, հայրների, հանկարծ քո ձեռքը չբարձրացնես նրանց վրա, ես նրանց համար եմ իմ կյանքը տալիս։ Ես չեմ հասկանում Հիսուսին, իմ ուղեղը մերժում է հասկանալ դա, բայց իմ սիրտս հասկանում է դա, որտեղ իմ սրտի մեջ Սուրբ Հոգին է, քո հոգին էլ է հասկանում դա, որտեղ քո հոգու մեջ Սուրբ Հոգին է, քո ուղեղը չի հասկանում, բայց քո հոգին ասում է ամեն, ամեն, ամեն։ Հրեշտակները ցնցված են, տիեզերքը ցնցված են։ Գիտեք, ես ինչքան մեծանում եմ Իսուս Քրիստոսին պատկերացնում եմ, դե 33 տարեկան, ես հիանում եմ 33 տարեկան անձնավորություն ամբողջ աշխարհին ծնկի բերեց իր առջև, 33 տարեկան մարմնի մեջ, հալելույա, ինչ հրաշալի Աստծու ենք ես ու դու ծառայում, ծառայի Տիրոջը, շտկիր քո հարաբերությունները ծառայության մեջ ու դու կճանաչես Աստծու։ Պետրոս, իմ գառների սարածացու, հետո կհասկանաս Պետրոս ով եմ ես։ Գիտեք, տարբերություն կա ծառայողի ու չծառայողի մեջ, ինչ տարբերություն, ոչ թե որ ծառայողը ավելի հարուստ է, դրա մասին չի խոսքը, խոսքը ծառայողի ճանաչողության մեջ է, ծառան ավելի հաճախ է լինում իր Տիրոջ հետ, քան թե օտարը։ Երբ որ դու նրան ծառայում ես, ընդամենը դու հաճախակի ես նրա այդ հանդիպում, որտեղ դու նրանից կարգադրություններ ես ստանում, որտեղ դու ծառայում ես նրան, դու հաճախ ես նրա սեղանից օգտվում, որտեղ դու ծառայում ես իրան։ Ամեն, հալելույա։ Եվ մյուս հարաբերությունը մարդու հետ, շտկիր քո հարաբերությունները մարդկանց հետ, շտկիր քո հարաբերությունները մարդկանց հետ, եղիր Հիսուսի նման, սեղան շինի։ Եթե սեղան ես գցել, տոնական, լավ ես արել, հիմա մտածի, օգտվի առիթից ու կանչի նրան հոտուն, մի սպասի ինքը գա թե չէ, դու ասա, ես ուզում եմ քեզ պատվեմ, ուզում եմ նոր հարաբերություններ ստեղծեմ քո հետ այս տարվա մեջ, գիտեք, դու դրանով չես ընկնի, դրանով քո բարձրությունից չես ընկնի դու, դրանով դու ավելի կբարձրանաս, դու առիթ կտաս խոնարվելու քո մտածողության առաջ, քո սրտի առաջ, և բոլորը քեզ կասեն, օ, հալելույա։ Թող 2012 թվականը վերջ դնի ամեն փշրված, կոտրված հարաբերություններին, ու 2013 թվականի մեջ մենք մտնենք նոր հարաբերության մեջ առաջին հերթին Աստծո, մարդկանց և նրան ծառայելու մեջ, նոր հարաբերություններ առանց միջնորդի։ Թող նոր սերունդ եկեղեցում գա մի ժամանակ, մոտ ժամանակներում գա մի ժամանակաշրջան, որ մեզանից ամեն մեկը ճանաչի Տիրոջը անձամբ։ Կրոնը միշտ կապում է իր հոտին իր հետ, իսկ իրական Աստծո հետ հարաբերություն ունեցող ծառայողը միշտ մարդկանց ուղում է դեպի Աստծուն, և երջանիկը այն քահանան կամ հովիվը, ում ծանոթության արդյունքում ունենում են, ստեղծվում են նոր հարաբերություններ մի ժամանակվա մեղավոր մարդու և Աստծո միջև։ Սա է ամենահրաշալի ծառայությունը, երբ որ դու միջնորդի կարգավիճակից դուրս ես գալիս և իրենց ուղում ես դեպի իրենց անձնական հարաբերությունները։ Ամեն, հալելույա։ Հարսնակուր լինելը լավ է, Փեսայի ընկեր լինելը լավ է, բայց երբ որ գալիս արդեն հարսանիքի օրը, հարսանիքից հետո բոլոր հարսնակուրերը ու Փեսայի այդ ազաբ բաշիները
թողում գնում են իրենց տուն, որտեղ իրենց կյանքում սկսվում է նոր հարաբերությունների ժամանակ, առանց հարսնակուրի, ու առանց Փեսայի ընկերների։ Հալելույա։ Ուզում ես նոր հարաբերություններ ունենալ Տիրոջ հետ։ Մի հատ հարց կա, իրապես սիրում ես Աստծուն դու։ Դու կարող ես ասել, ես չգիտեմ ինչ ասերը։ Իտես դրա համար էլ աղոթի, ասա ես ուզում եմ սիրեմ քեզ։ Ուրիշ հարց քեզ չկա, ոչ մեկ քեզ ուրիշ հարց չի տալու։ Ոչ մեկ չի նստելու քո հետ ինչ-որ ռազմորկաներ անի։ Ուղակելու ասում, սիրում ես ինձ։ Դու էլ ասա, սիրում եմ, ուզում եմ սիրեմ։ Հալելույա։ Մնացեք եսպես նստացեք, եկ աղոթենք մի քանի րոպե իրար հետ։ Եկ խոնարհվենք Տիրոջ առջև։ Եկեք համաձայնություն տանք այն հրավերքին, որ այսօր ուղղված է դեպի մեզ։ Եվ դրա ապացույցը ոչ թե հրավիրատոմսն է, դեք ավետարանի խոսքը հրավերք է։ Ու երբ որ մարդը գալիս Աստծոտուն, չի մերժում այդ խնջույքի հրավերքը, դրանով չի վերջանում ամեն բան, դրանով սկսվում է նոր հարաբերությունները։ Հրավիրատոմսը ինքը իրանից ոչ մի բան չի ներկայացնում, եթե չկան ջերմ հարաբերություններ։ Մենք հրավիրված ենք Աստծո թագավորության մեջ ոչ թե ուղղակի ներկա գտնվելու կամ դժոխ չգնալու համար, այլ կամ մի ուրիշ ավելի բարձր մակարդակ։ Եվ այս մակարդակի մեջ եղած մարդիկ երբեք չեն մտածում, իրենք փրկված են թե չէ, որտեղ նրանք վայելում են, անհատապես վայելում են Աստծո ներկայությունը, և նրանք հարաբերություն ունեն Աստծո հետ։ Դրա համար նրանք վստահ են, որ իրենք փրկված են։ Հալելույա։ Ոհ, հանելումա սպել է տեպլե մեշտերինի կեմբե։ Հալելույա, հալելույա, հալելույա։ Երբ Հիսուսը հյուրասիրում էր աշակերտներին այդ սեղանի շուրջը, հնարավոր չէ չնկատել նրա ձեռքերի վերքերը։ Եվ երբ որ Հիսուսը հարցնում էր Պետրոսին, Պետրոս, սիրում ես ինձ, Պետրոսը նկատում էր ու նայում էր նրա վերքերին, և Հիսուսը ապացուցելու բան չուներ ու չէր խոսում իր սիրո մասին, և նա չէր ասում, որ Պետրոս, ես քեզ սիրում եմ, որտև իր ձեռքերը, իր գործը, որ նա կատարեց Պետրոսի համար, դա ապացույց էր ամենաբարձր աստիճանի սիրում։ Եվ Պետրոսը նայում էր միգուցե նրա վերքերին ու ասում էր, Տեր, ինչպես ապացուցեմ քեզ, որ ես էլ եմ քեզ սիրում։ Միգուցե Պետրոս ասում էր, ես էլ եմ պատրաստ, որ իմ ձեռքերի մեջ խփեն այդ մեխը քո համար։ Գիտեք, հիմա Սուրբ Հոգին ինձ բաներ է հիշեցնում։ Հիսուսը Պետրոսին ասեց, Պետրոս, կգա ժամանակ, որ երբ որ դու կգնաս այնտեղ, ուր չես ուզում, քեզ կտանեն, քեզ կտանեն, որտև Հիսուսը տեսնում էր Պետրոսի խաչելությունը, տեսնում էր նրա Հիսուսին փառավորելը, միգուցե նա տեսնում էր, կարդում էր Պետրոսի մտքերը ու ասում էր, Պետրոս, իրապես կգա այդ ժամանակը, որ դու ինձ կփառավորես ու կմտնես իմ փառքի մեջ։ Հիսուս այսօր ապացուցելու ոչ մի նոր բան չունի։ Եթե դու դեռ մտածում ես Աստված ինձ սիրում ա թե չէ, ես քեզ ասեմ, որ Հիսուսը էլ չի ուզում ապացուցի քեզ, որտև էլ բան չունի տալու իր կյանքից ավելի։ Աստված իր որդուց ավելի ուրիշ ոչինչ չունի, որպեսզի ապացուցի, որ սիրում ա քեզ։ Թող այդ մտքերը, որ դու մերժված ես Աստծո կողմից, թող այդ մտքերը, որ դու անհաջող ես, ավելի ճիշտ անհաջողակ ես, թող այդ մտքերը, որ դու մերժված ես ու թողնված ես Աստծո կողմից, այսօր ինքը Հիսուսը մոտենում ա քեզ, հիմա Սուրբ Հոգին այստեղ ա, ինքը մոտենում ա քեզ,
Եվ սեղան է շինում։ Եվ գրկում է քեզ։ Նա քեզ հասկանում է։ Նա քեզ չի մեղադրում։ Նա քեզ չի հիշեցնում քո անցյալը, որտեղ նա մոռացել է։ Սիրելի Իսուս, մենք ուզում ենք ավելի սիրենք քեզ։ Մենք ուզում ենք ավելի մոտենալ քեզ։ Մենք ուզում ենք նոր հարաբերություններ ունենալ քեզ հետ։ Վերականգնիր ամեն մի քանդած հարաբերություն։ Ինչքան է ուզում Սատանան կանգնել այդ փլատակների վրա, մարդու եւ Աստծո միջև եղած հարաբերությունների այդ փլված փլատակների վրա կանգնել եւ ծաղրել մարդուն եւ ծաղրել Աստծուն։ Բայց այսօր Աստված քո ձեռքից բռնում է, դուրս է հանում այդ փլատակներից, մաքրում է քեզ, լվանում է քեզ։ Եվ ասում է, ես ուզում եմ նոր ուղ դնեմ քեզ հետ այսօր։ Ես ուզում եմ նոր հարաբերություններ ունենալ այսօր քեզ հետ։ Ես ուզում եմ, որ դու ինձ անձամբ ճանաչես։ Ես երազում եմ քեզ հետ անձամբ ունենալ նոր հարաբերություններ։ Օ մասակալա բենդե սուլելե բրեբեֆ տինենե կենոմոնե մեսպելե ֆլետոժի կամանենի։ Օ Սուրբ Հոգի, խնդրում եմ, հպվիր ամեն մի սրտի։ Սուրբ Հոգի, ես խնդրում եմ, հպվիր ամեն մի մտքի։ Ինչ որ մեկի յուղը պակասել է, ինչ որ մեկի կրակը մարում արդեն, ինչ որ մեկը կոտրված ու փշրված է, ջախջախված է ինչ որ մի ծանրությունից, դու խոստացել ես բժշկել։ Թող այսօր լինի սրտերի բժշկության օր։ Բժշկիր մեր սրտերը, որպեսզի մենք կարողանանք նոր սրտով մոտենալ քեզ։ Շնորհակալություն այս տարվա համար։ Շնորհակալություն, որ դու մեզ պահել ես։ Շնորհակալություն, որ մեր սրտի մեջ վստահություն ես դրել։ Շնորհակալություն մյուս տարվա համար։ Դու ասել ես, ես կորտնեմ ձեզ, երբ որ դուք դուրս գաք, և կորտնեմ ձեզ, երբ որ դուք մտնեք։ Ես աղոթում եմ մեր բոլորի ընտանիքների համար, մեր երեխաների համար, մեր սերունդների համար, մեր ծնողների համար, մեր հարազատների ու բարեկամների համար, մեր ընկերների համար, թող հաջորդ տարի լինի քո ու նրանց հարաբերության շտկման տարի, թող նրանք ճանաչեն քեզ, թող նրանց մեղքերը ներվի իրենց, և դրա արդյունքում ծնվի իրական հարաբերություն առանց մարդկային միջնորդության։ Ես աղոթում եմ, որ հաջորդ տարի նոր սերունդը ինքը երկրպագի քեզ առանց որևիցե մեկի միջնորդության։ Ես աղոթում եմ, որպեսզի այս խոսքին իրականանա, և երկրպագելու համար այլևս սեմինարներ չլինեն, այլևս ուսուցումներ չլինեն, թե ինչ Աստծո ներկայությունը։ Ես աղոթում եմ, որպեսզի ֆինանսների համար չլինի հատուկ ուսուցումներ, այլ բոլորը, ամեն մեկը իրենք անձամբ ճանաչեն քեզ, իրենք երկրպագեն քեզ, իրենք զոհաբերեն քեզ, իրենք ընծաներ մատուցեն առանց խոսքերի ճոխության, առանց ուսուցումների, որտեվ բոլորը թող ճանաչեն քեզ, թող բոլորը ճանաչեն քեզ, փոքրից մինչև մեծ բոլորը ճանաչեն անձամբ, անձամբ ճանաչենք քեզ։ Շնորհակալություն ենք այդ
Alleluia. Oh, no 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 mossa babara na makete de le be de mes mono no cos banana bardere le mekendo do no no mossa bebe. Oh, le bos pare de Chris. Alleluia. Alleluia. Tutur vor sur pokin motenakes. Tutur vor sur pokin motenakes. Pshri et karzer sirte. Gite k martu sirte shat karzera. Եղել է ժամանակներ, երբ որ ինձ ու քեզ սեր են խոստացել, բայց մենք մերժել ենք դա։ Մեր ամբիցիաների, մեր հպարտության, մեր էության պատճառով։ Միգուցե դիմացինը լացել է ու քո սերն ա խնդրել, քո ուշադրությունն ա խնդրել, բայց դու չես ուզեցել հասկանալ նրան։ Ասա Տեր, փշրի իմ սիրտը, շտկիր քո հարաբերությունները Աստծո հետ, և կշտկվեն քո հարաբերությունները մարդկանց հետ։ Եվ դու կծառայես նրան քո ամբողջ զորությամբ, քո ամբողջ կարողությամբ, քո ամբողջ մտքով կսիրես նրան, որովհետև նա իրական Աստված է։ Շնորհակալություն, շնորհակալություն Տեր։